Դե ինչ, բարև ձեզ, ժողովուրդ ջան, այսօր հետաքրքիր է լինելու, առաջ անգամ ալիքում unboxing ենք անելու կամ հայերեն ապափաթեթավորում։ Lidl-ից եմ ապրանքներ заказ տվել, բավականին հետաքրքիր։ Հիմա միասին կտեսնենք ինչ ենք ստացել։ Ուրեմն, այս է մեծ փաթեթով, մեծ պաչկայով, մեջը լիքը հավես բաներ պետք է լինի, հիմա միասին կտեսնենք։ Ուրեմն, գնաց։ Որ չգիտի, Lidl-ը օնլայն խանութ էլ ունի, իրանց խանութում հենց ամեն ինչ չեն կարող ուղղակի տեղավորել, շատ ապրանքներ ունեն, բայց տենց բոլոր ապրանքները միանգամից քանի որ խանութում չի կարող լինի, խանութում շաբաթը մեկ իրանք ուտելիքից բացի էլ մնացած ապրանքները շաբաթը մեկ ինչ-որ փոխում են, ուրիշ տարբեր բաներ են բերում։ Միասին տեսնենք, ստեղ ինչ կա։ Ձեռնտու կա, մեր երուքն էլ ա եկել։ Ստեղ մի քիչ AliExpress էլ ա լինելու, որովհետև տենց բաներ կա, երևի պետք չի գալու, բայց դե տենց էժան է, կամ տենց մտածի հավես բան կարող ա լինի, заказ եմ տվել, կան խանգարում ես, կգնաս, գնա մաման, տանեմ քնես։ Չէ։ Դե ձեն մի անի, հա։ Հա։ Ուրեմն, սեյրիկը չտենա, սենց խաղալիք ա, կյանք եկար, դու էլ ես ուզում մասնակցես։ Հա։ Էս ի՞նչ ա։ Ինն ա։ Քոնն ա, հա։ Հա, ինն ա։ Բասի ցույց տամ մարդկանց հետո, հա։ Այ, սենց, նու, մանկական iPad կարելի ասել, ինքը տարբեր Խաղալիք ա, Հա, խաղալիք ա, հա։ Սխմում ես երկու հա, տարբեր ձևի ձեներ ա անում։ Վերտալյոտի ձեներ։ Հա, մտածում ենք, վերցնենք մեկին նվեր կտանք, բայց այն այրիկը եկավ, տեսավ, տարավ իրանը։ Լավ, գնա, բայց զգույշ։ Ահա, զգույշ։ Լավ։ Մեկ։ Դրանք էլ ինչ կա մեր, հա, էսի եկավ, էս էլ մեր Լյանչուկի համար է заказ տվել, սենց հետաքրքիր, կափարիչ ա, ինքը միանգամից մի քանի չափսի կաստրուկեքի կամ թավաների համար ա, սենց, տեսեք, տարբեր չափերի համար ա, միանգամից որ կարողանաք տարբեր չափերի կաստրուկեքի կամ թավաների վրա օգտագործեք, ստե գրած ա, որ չափի 24, 26, 28 սանտիմետր անոց թավաների վրա կարող եք օգտագործեք։ Լեան, թավա ունես, մի հատ փորձենք։ Լեանը մինչև թավա բերի, մենք շարունակենք։ Հիմա կոնկրետ գները չեմ հիշում, բայց երևի վիդեոյի մեջ լրիվ գները հատիկ-հատիկ ցույց կտամ, որտեղ Lidl-ը տենց սովորություն ունի, շուշուտ զեղչեր ա բանանում իրանց սայթով, կազմակերպում, տարբեր ապրանքներով, տարբեր ապրանքներ, տարբեր ձևի զեղչվում ա։ Հա, էլի տենց առիթ էր, էլի ոնց որ զեղչեր, պատվիրեցի լիքը բան, պետք տենց ոնց որ քորն գնում ա ջանդ, էլի, որ տենում ես զեղչով բան կա, կարող է քեզի պետք չգա вообще, բայց ասում ես լավ է, զեղչ ա, բայց заказ տամ, կարող մի օր պետք ա, մի պետք կգա, թե չէ, ուրիշ հարց ա։ Ուրեմն, հետո էս ինչ ա, հա, սենց աշխատանքային լույս ա, սա բացենք, սրանից, եթե չեմ սխալվում, երկու հատ էի պատվիրել, հա, երկու հատ ա, էլի բավականին մեծ զեղչ էր, պետքական ապրանք ա, ասի, միանգամից երկու հատ заказ տամ, մեկ-մեկ գործ ես անում, այս ա, նայեք, այ սենց, սենց ա ինքը, հուսով եմ մեջը зарядка կա, օպ, օպ, նայեք ինչ ուժեղ ա, հուսով եմ երևում ա, շատ, շատ ուժեղ լույս ա, նայեք, ինքը սենց зарядкայի տեղով, Type-C, ստե մագնիս ա, նայեք, մագնիս, Այստեղ կրյուչոկ ունի, որ կախեք։ Հետո ինքը տարբեր ուժով է լույսը տալիս, տեղ էլ էսա լույս ունի։ Թե ինչ որ ձևի այս կողմ, էս սենց լույս է պետք, սենց կարող վառել։ Սենց նայեք, այս չափից, այս մագնիսով, հիմա այստեղ երկաթից ոչ մի բան չեմ տեսնում, որ կպցնեմ տեսնեք, բայց դա մագնիս է ուժեղ։ Որ կպցնեք ու ձեր աշխատանքը անեք, ինչ որ գործ եք անում։ Մեջը պաչկայի իրա սենց գիրքն է, հա, բացենք, նայենք, էս է, սենց իրա կաբելն է USB-C, մեկ էլ իրա զարյադքի ստանցիան, էլի, ոնց որ կարաք համ իրա վրից զարյադքի դնեք, համ ոնց հասկացամ, հալ է, համ էլ, ոоо, դուրս չի գալիս, է, տենում եք, չի ուզում դուրս գա, ահա, դուրս է գալիս, քիչ-քիչ, այսպես, զարյադնո ստանցիա է, իրա USB միանգամից կարաք միացնեք ստեղ ու իրան այ այսպես դնեք զարյադկա կրել, ալի, նայեք, սիրուն, ակուրատնի, միշտ կարաք էսին միացրած թողեք, հենց օգտագործեք, կրեք ուղղակի ստե դնեք, սենց զարյադկա կրել, ալի, շատ հարմար է գտնում է, ափսոս մագնիսը չի, էսի, բայց սա հարմար է, այս է, նայեք, էս էլ ստեղ, այստեղ, հետո անպայման վերջում գները բոլոր ապրանքների կլինի կամ մեկնաբանություն, կամ վիդեոյի ներքևում, կամ էլ չէ, ստեղ անկյունում մի տեղ գրեմ, ամեն մեկի գինը ինչքան է։ Սիրելիներ, հեսա նույնից մեկ հատ էլ, ցավոք, բացվե պաշտպան չգիտեմ, երևի։ Նույնից այլ չեմ բացում, հեսա սենց տուփով։ Երկու հատ պատվեցի, մտածի կարող ինչ-որ մեկին նվեր տամ։ Էս ինչ ա, մեր մոտ, հա։ Մեր կվարտիրայի համար, որտեղ, հա, այս բանը, ինչ են ասում, մոռացել եմ, այս կրանթը, բանը, մագարակալել ա ու գլխիկն էլ հանովի չի, ասացի փոխենք, սրա վրա էլ բավականին զերծ, եթե ճիշտ եմ հիշում, սս նայեք, սս սիրուն, հեսա բացեմ, միասին նայենք, օպաս։ Հետո ժողովուրդ ջան, եթե սենց վիդեոներ դուռ հետ գա, կարամ շատ նկարեմ, որտեղ շատ եմ անկապ բաներ պատվիրում։ Դե, չգիտեմ, Թեմույով, AliExpress-ով, Lidl-ով, լիքը։ Հեսա, նայեք, այսպես, լիան, կամ էսի շատ կարճ է լինի, նայեք։ Թե ձերն էլ այսպես։ Էսի չի։ Ես եմ, նայեք, ժողովուրդ ջան։ Գտնում եմ սիրուն է, հեսա տաք սառը ջրով, սենց, սենց բացվում, փակվում է, սենց, գեղեցիկ։ Ու գինը իհարկե ասացի, որ կգրեմ, բայց նայեք, հետը զարմանալի էր, որ հետը միանգամից իրա ջրի խողովակները կա, չգիտեմ, երկարությունը ինչքանով կհերիքի, թե չի հերիքի, բայց համենայն դեպս ամենից գումար արժի։ Իրա ամբողջ կոմպլեկտը կա։ Այս սրանը երևում է, որ կարաս գլխիկը քանդես, ուրիշ դնես, արդեն ստեղից պարզ է դառնում, էլի։ Կարաս փոխես էսի կամ հանես, մաքրես, իսկ նրա վրա այդ հնարավորությունը չկար, ու բավականին, չգիտեմ, 10 տարուց ավրա դրած ա, արդեն մագարակալել ա, ստեղից ջրի որակը այդքան լավը չէ, էլի։ Դրա համար որոշեցին զակաս տամ, բայց չգիտեմ ինչքանով ճիշտ արեցին, բայց համենայն դեպս, եթե ինչ-որ բան էլ դուռներս չգա կամ ցանկանանք հետ տանք, նման հնարավորություն միշտ կա։ Ոնց որ կփորձենք, եթե դուռներս չգա կամ չափսը չհամապատասխանի մեր ուզածին, փոխենք, լավ, էսի հետո կպատկավորենք։ Էսի սենց։ Հետո սենց նաբոր եմ զակաս տվել, ճիշտ ասած, սենց նաբոր արդեն ես ունեի, դե զակաս եմ տվել, որ նվեր տամ, սենց մոտիկից տնամ կերևա, Նայեք, վրան կարճ ամեն ինչ կա, սա գլխիկները կան, պլյուս ինքը Իմ աստեղ չի լի աներքել, նա։ Սա բերեմ, իմը ցույց տամ իմի վրա, սանք չբացեմ, քանի որ նվեր եմ որոշել տամ հակ տամ, հա։ Այս այ ժողովուրդ ջան, ասի իմն է, ես արդեն աուց ավել օգտագործում եմ, ինքը այսենց բոլոր գլխիկները կա, սենց նայեք, լրի գլխիկները սենց երկարացումով ու սա նայեք, իրան կարաս դնես կլուչի նման աշխատի, ասենք նայեք, ասենց ձգես առանց վերջներ դնելու էլի, մի անգամից հրեցի ու նույն հաջողությամբ հակառակ ես անում։ Եթե ուզում ես սովորական ատվերկայի նման, մեջտեղը դրեցի ու ինքը երկու կողմը արդեն պահում է։ Շատ լավ նաբոր է, այն որ լուբոյ աշխատանքի ժամանակ վեգանում եմ ու գիտեմ, որ ինչ ինձ պետք է հաստատ մեջը կլինի, որտեղ ուղղակի ամեն ինչ կա սրա մեջ։ Էլի շատ հարմար գինել, նրա համար երկու հատ վերցրեցի, որ նվեր տամ։ Այս է մեկ ու երկուս։ Սենց մի հատ նաբոր ունենաս տունը, արդեն տան աշխատանքների մեծ մասը, ինչը որ քանդել է, ձգել է, հավաքել է, կարաս անես արդեն։ Հետո, ես ինչ ա։ Ասի Լիանայի համար ինչ-որ շոր եմ զակաց տվել, չեմ բացի, բայց իմացեք, որ Lidl-ում շոր էլ ա լինում։ Հետո, սա ինչը որ սանտեխնիկայի հետ կապված, ամեն ինչը կարաս, կյոն, խաղալիք չի էդի։ Էդի խաղալիք ա, մամայի հետ խաղա։ Հա։ Ուպս, կներեք։ Ասա միասին բացենք, ասա սա ոնց որ սանտեխնիկայի հետ կապված կլյուչ ա ինչ-որ։ Ինչ-որ բաներ ձգես, քանդես։ Ինչ-որ ինքը մի քանի ֆունկցիա միանգամից է կատարում, դրա համար զարկած տվեցի։ Հեսա միասին նայենք։ Հեսա, նայեք։ Սենց գլխիկ ա։ Մտածեցի, սա ելնում է, հա։ Ելնում է հակառակ կողմը ինչ-որ գլխիկ կա ոնց որ։ Ստենց, ինքը սենց, չգիտեմ, այս ինչքանով ա, երևի որ ինչ-որ դժվար, ձեռքը դժվար գնացող տեղ, կարողանաս տարբեր ձևի ձգես, քանդես, հեսա, նույն այդ գրանտի գլխիկը կարաս սրանով քանդես։ Հեսա, սենց տարբեր չափի գլխիկներ ունի, ու պլաստիկից է, երևի դե որտեղ շատ չես ձգում կամ քանդում էլ այդ կոնկրետ մասերը։ Սենց սոլիդ է բավականին երևում, էս կպնելու տեղերը երկաթով կպցրած, սենց ինքը խաղեր ունի։ Ոնց որ ասում եմ, տունը պետք է գա երևի, դրա համար զակազ եմ տվել։ Դե տենց։ Հա։ Հեռու չգնաք, որտեղ ամենավերջում զանգվածի մի հատ ուրիշ տուփ էլ կա։ Լիան, քիչ իջեցեք էլի դրա։ Կլինի ոնց որ չլինի։ Հա։ Հետո, այսի շատ փնդալու բան ա զակազ եմ տվել։ Սեղանի պալիսոս ա։ Լիանա ինը նայում ա վրես կնդում ա։ Էս էլ տենց կարող ընդհանրապես պետք չգա, այն որ տեն համար ասում եմ, որ իժան ա, զեղ չա, որ այն բանը, զուտ հավեսին որ առնես, տենաս էդի ինչ ա։ Մի նայեք, էդի այս սենց ա տեսքը իրա, սեղանի վրա ինչ-որ փշուրներ, մշուրները, ինքը սեղանով կարաս հավաքես, հեսա գալու եմ էլի կինծեծեմ։ Հեսա միասին կփորձարկենք համար միանգամից։ Օպաս։ Եկեք էս պաշկան դնենք նաև, հեսա ստեղ ինչ-որ բան կբերեմ։ Հələ չենք վերջացրել, մեջ էլի բան կա, բայց որպեսզի լավ երևա։ Սենց բացենք։ Ինչ տեսք ունի, այս հենց տեսք ունի ինքը, հետև այս հենց չոտ կա, այս հենց արվելու, այս միացնել է սենց է, ստեղ ինչ է, այս երևի բացելն է, հա, բացում է, ստեղ էլեմենտները, սա կդնենք, հետը կա էլեմենտները, միասին փորձարկենք, ես էլ չեմ ոչ մի անգամ սենց բան օգտագործել, Լիանա թարս է նայում, ուրեմն, սենց, սենց, շատ հետաքրքիր է, ես ինձ աշխատելու իմաստ ունի, որոշեմ սենց բան ունենալը տունը, որպեսզի փորձարկենք, հիմա ինչ կարելի է, այսա մի բան բերեմ, ստեղ միտեղ թափենք, կեղտոտենք, հետո փորձենք մաքրել։ Բրինձ չգտամ, գտամ, ինչ էին ասում սրան, ոսպ, բայց ինձ ոնց դերին ոսպ ա ալնում, ոսպ չէ, էսի, գարուխ ա, գարուխ ա, հա, գարուխ, մի քիչ այսենց լցենք ստեղ, այսենց, լսվում երևում ա, շատ չենք բանանում, ուղղակի փորձելու համար, դա միացնում ես, հոպ, ձենը եկավ, աշխատում ա, ահա, հետո ոնց ենք, հետո ոնց ենք բացում, ջան, հա, էսի պիլասոս ա կյանք, ինչ է, ստե չի, ոնց եմ բացում, եկի, այս ասենց էլ հանում են, հեսա նայեք մեջն ա, հավատացեք, ասես փոճոր բանը հիմա բավականին ուժեղ էլ քաշեց, երևի մեկ-մեկ կօգտագործենք զուտ հավեսի համար, խնդալու համար, բայց դուք տեսեք, որ օգտագործելու բան ա, էլի, կապ չունի երևի ոնց, հետո հագցնում ենք տեղը, սենց բան, ժողովուրդ ջան, հետո հաջորդ բանը, որ զակազ ենք տվել, երուկ սուս, երուկ, երուկ, երուկը խանգարում ա, ես էլ ուղղակի հավես չարեցի, սպասեմ քնի, հետո մեկ-մեկ ինքը մեզնից ուշ ա քնում, սեր չունի քնելու հետ մեր պստիկը, էսի ուրեմն ինչ ա, ժողովուրդ ջան, էսի շատերը տենց մտածած կլինեք, էլի մտներով անցած կլինի, խի ա պարերը, պրոստը սենց դրած ա պարերը, բայց չի փչում ինքը, էլի, ուղղակի տաքանում ա ու տենց տաքացնում ա կողքերը, էլի, փչելու այդ բանը հնարավորություն չունի պարը, էսի ոնց որ փչելու հնարավորությունն ա տալիս, էլի, հենց հատուկ պարերի համար վենտիլյատոր ա, նայեք, այսպես տեսք ունի ինքը, պապուսս նկարով չկա, հա, ուրեմն ինչքանով կերևա ոնց ա աշխատում, սենց պարին տակից դնում եք, ես հիմա ուղղակի չեմ կարա ցուցադրեմ, որովհետև պիտի հավաքվի, հագին ջանջալ գործ կարող ա լինի, սենց ինքը սենց դրվելու ա պարի տակ, սա իր պուլտը ունի, որ միացնեք, սա հոսանքի կոճը, իրա երևի միանալու տեղերը, ստեղ երկից դնեք, հա, ու ինքը փչելու ա տակից, վերևից արդեն տաք հոտը դուրս ա գալու, էլի, էֆեկտիվությունը պարի ոնց որ կարող ա մի երկու անգամ ավելացնի, էլի, հիմա չգիտեմ ինչքանով ճիշտ կլինի էդի, զուտ փորձելու համար, որտեղ շատ եմ լսել սենց բանի մասին, բայց հա չէր հանդիպում, որ գնեի, կամ էլ չէ բավականին թանկ էին լինում, անիմաստ էի համարում այդ գնով գնելը, հիմա գնել եմ, հələ այդքան ցուրտ չի, պարերը չենք միացնում, միացնելուց արդեն կփորձարկենք, տեսնենք ոնց ա, օգուտ տալիս ա, չի տալիս, անպայման մեր ապագա վիդեոներից մեկում փորձարկումից հետո իմ մեկնաբանությունը սրա մասին կլինի, հենց որ բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք, եթե ինչ-որ մեկին հետաքրքիր է արժի չարժի առնել, այդ ժամանակ կիմանաք միանգամից։ Սենց բան, ժողովուրդ ջան, ահա, դրանք այստեղ կողքին, մնաց, մի բան է մնաց, հա։ Հետո այս մի բան եմ զարթես տվել, ես ունեմ սենց շլանգ ունեմ տունը, բայց տենց թափթփված վիճակ է, էլի, տենց պրոստը գցած է ինքը, իսկ էսի համ ավելի երկարն եմ վերցրել, համ էլ ինքը տենց իրա ամանի մեջ է, սենց կարաս դասավորես, սիրուն ակուրատ մի լինի, էլի, այսենց։ Շատ հարմար բան է, համ, չգիտեմ, այնտեղ այգին ջրելու համար, համ մեքենան լվանալու համար, ես մեքենան մեկ-մեկ լվանում եմ, էլի, մեր տան դիմացը։ Սենց բան է, էլ չբացեմ, ժողովուրդ ջան, ասա նկարի մեջ ոնց որ կա, տենց է հենց։ Իսկ հիմա դեպի ամենամեծ ու ամենաթանկանոց բանը, որ պատվիրել էի, դե արդեն երևի ավելի շատ տղամարդկանց էլ հետաքրքիր կլինի ինչա, չնայած էլի մեծ մասը տղամարդկանց համար է գնացել։ Ուրեմն, էսի ինչա ժողովուրդ ջան, էսի տղաների կիման, էսի անունը ժիրաֆ է։ Պատերը, պատալոկը հարթացնելու համար, չէ, չկամ, թող, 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 չի կարելի տանք։ Հա, գոտիկը, սա գոտիկներ աստեղ։ Բա թաթիկով կանես այնտեղ, այնտեղ թաթիկով արա, հեռախոսին պապայի։ Դե հիմա արա, չէ, չէ, ստեի, թաթիկով արա։ Թաթիկով արա, ասա, ասա, հլա, Էրիկ, հլա ասա բաժանորդագրվեք։ Ասեց, բաժանորդագրվեք։ Ահա, հիմա Էրիկս իջնես, գնա մաման, ես ճանակը բերեմ, բացեմ, որ տեսնենք մեջը ինչ կա։ Դեռ մի տուտ է։ Ահա։ Այս է ժողովուրդ ջան։ Այս էլ սենց, Էրիկը չի թողում մի քիչ հանգիստ նրանք, նայեք, ով երեխա ունի կհասկանան այս։ Ես շուտվանից ուզում էի այս գործիքից, ասած շուտվանից պետք է ունենայի, որտեղ շատ պետքական բան է ու ինձ պետք է կոնկրետ, բայց ոնց որ շատ ժամանակ ա լինում, հա, կյանք, չթող։ Ոնց որ շատ ժամանակ ա լինում, մտածում ես, հա, լավ, մի անգամվա համար, սուս էլի կյանք, էդի գործիքն է պապայի, էդի դիզա։ Բացում եմ։ Ինչի՞։ Որտեղ ենք մեջ ինչ կա։ Լավ։ Բացում եմ, բացում եմ, հա, ոնց որ շատ ժամանակ սպասում, ասում ես, լավ, դե մի անգամվա համար չեմ առնի, բայց հետո երկրորդ անգամը պետք գալի, երրորդ անգամը պետք գալի, սա ամեն անգամ նույն ձև ես մտածում, բայց մի անգամվա համար խի առնեմ, խի առնեմ, խի առնեմ։ Բացած փակած լինես, Մի արա ձակ։ Մի արա։ Փակել է սա։ Աչքան ուրիշ պաչկայի մեջ է դրած։ Բացեմ, ժիրաֆա։ Սի գոտիկը, ալայ, գոտիկը մեջ ինչքան բան կա, վաու։ Թող կյանք, թող, թող, էլի կյանք, թող կյանք, էլի, չէ, թող, չէ, թող պապան հանգիստ։ Ես գիտեի, որ սենց ա լինելու քո հետ։ Ուրեմն, ուֆ։ Սենք բացենք։ Օ։ Շունի, կծում ես պապային։ Դժվար է բացել, ջան, այս իրա շլանգն ա։ Պապաս։ Շլուկ, Ներիկ, շլուկ։ Ինչ որ բան ա։ Էրիկ։ Ջղայնանա պապան, ուզում է ջղայնանա։ Այսի սենց։ Օպա, սա մեր ժիրաֆը։ Երկու գլխիկ ունի։ Հիմա էսի բերենք դնենք ներքև։ Օպա։ Ահա, սա գործիք կյանք։ Ահա, էսա սենց է ժողովուրդ ջան, նայեք, այս սենց, սենց է արվում, սենց փակվում է, վալա, ինքը այս սենց նայեք, հիդրավլիկ ոնց որ լինի գլուխը, ստեղ կաբելը որ գալիս է ու բավականին երկար է կաբելը, նայեք, այս սենց երկար կաբել է, երևի չեմ անում, 3 մետր մինիմում կլինի, եթե ոչ ավել, երևի 5 մետր, մի անց է, գրած ոնց որ կամ քանի միլիմետր է, թե գրած չկա, չէ, լավ, սենց գլուխը այսպես կլոր է, նայեք, Իրա գլխիկներն էլ կա, հեսա միասին կնայենք։ Իրա ռեգլաժով ստեղ լույս է, նայեք, այսպես գծով լույս է, որպեսզի մտենաք ինչքան եք հարթարել, թե ինչ պրոբլեմ կա։ Օպս։ Ոտ։ Հա։ Բադոն։ Հեսա։ Բավական լուրջ գործիք ա երևում, այսինքն վերցնում եք ու գնաց, պատալոկ, պատ։ Ոնց հասկացա, միշտ կարաս երկարացնես սրանով, Եղավոր ջան, հեսա։ Սրանով կարաք երկարացնել, եթե ձեզի ավելի երկար է պետք, հնարավորությունը կա երկարացնելու։ Նորից եմ ասում, գները բոլորի կամ հիմա կողքը գրված կլինի, կամ էլ վիդեոյի տակը բոլորի գները կաշխատեմ համ գրեմ այն գները, որոնցով որ ես գնել եմ, համ էլ այն գները, որոնք որ պրոմոյից դուրս են, էլի նորմալ գներ այդ ապրանքների։ Սրա համար ոչ մի բան չեմ կարող ասել, հիմա ինչքանով է լավ աշխատում, վատ աշխատում, չէ, կյանք չեմ տա։ Չէ։ Ինչքանով է լավ աշխատում, ինչքանով վատ, որտեղ չեմ փորձել, չեմ կարող ասեմ լավն է թե չէ։ Փորձելուց իհարկե անպայման կասեմ, որ սենց փորձել եմ, լավն է, կարաք առնեք կամ չեք կարող առնեք, որտեղ լավը չի, պետք չի առնեք։ Հետո, էլ ինչ էի ուզում ասեի, ամեն ինչի վրա, տեխնիկայի վրա 2 տարի գարանտիա ունեք, գնելու օրվանից ու ուղղակի օդ չի այդ խոսքերը, 2 տարի գարանտիան կա, 2 տարվա ընթացքում եթե ինչ-որ բան փչացավ, կամ ուղարկում եք, կամ իրանք վերանորոգում են, կամ ձեզի նորն են տալիս։ Այդքան բան, ժողովուրդ ջան։ Հուսով եմ ձեր դուռը եկավ, հետաքրքիր էր։ Ով որ էլ չգիտեր, որ Lidl-ից կարելի է սենց բաներ պատվիրել, հիմա գիտեք, շատ հետաքրքիր բաներ կա, ուղղակի շատ ժամանակ ջանա, գործիքները, չէ՞։ Ուղղակի շատ ժամանակ սպասում ես զեղչերի, տեսնում եմ, թե չէ, գները բավական հարմար, զեղչից դուրս է։ Իհարկե, AliExpress-ի գներ չի, բայց քանի որ AliExpress-ից ես նույն բանը գնեի, դուրս նույն գինը կտայի, բայց գարանտիա չէի ունենա, իսկ էսի գարանտիա ունես, որ էլ չգիտես, Parkside-ի ռեկլամը Արնոլդ Շվարցենեգերն է անում, կարող է տեսած լինի։ Պապա, պապա։ Այդքան բան, ժողովուրդ ջան, հեսա, այստեղ էլ բանը, հա, չգիտեմ, ասել էի, թե չէ, ստե պալիսոսի այդ տրուբի տեղ էլ կա վրան, որ խփում ես պալիսոսը մի անգամից վրան, որ փոշի բան չանի, մի անգամից հարթացնում է, փոշին էլ քաշում է։ Ինչի կասու է։ Ես հələ տունը լիքը գործ ունեմ, հա, օքեյ։ Ինչի կասու է։ Որ փոշի չլինի։ Ո՞ր։ Հա, լավ, հա։ Ես հələ տունը լիքը գործ ունեմ, հենց որ ինձ հաստատ պետք կգա, հələ, հա, շատ գործ կա, կյանք։ Վա, տունը գործ անես։ Հա, կօգնես ու պապային գործ անենք։ Հա։ Էսի երևի ամենա, չգիտեմ, յուրահատուկ unboxing-ն է։ Տունը, մամի տունը, հա, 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 գործիք կա, հա։ Հա, հա։ Գործիք կա, հա։ Էրիկի առաջի unpacking-ն էր էսի։ Շատ բաներ եմ պատվիրում ուղղակի, եթե սենց այս ֆորմատը ձեր դուրը գալիս է, մանավանդ Էրիկի հետ սենց unpacking անելը, կարելի ասել ամիսը մեկ մինիմում սենց բան կարամ նկարեմ, որտեղ շուտ գալիս է սենց բաներ մեզ, էսի ոնց որ ասած լուրջ բաներ է, ավելի խնդալու, ավելի չգիտեմ ոնց։ Պապա, հետաքրքիր բաներ է գալիս, պատվիրում ենք ջան, կյանք։ Վավան պա չի կարեցիր դու։ Հա։ Վսյո, լավացել է կյանք։ Պապա դե։ Հա, հա։ Պապա դե։ Չգիտեմ, դու հետ եկավ այս ֆորմատը չէ, թե չէ, unpacking-ի հետ չեմ, ուղղակի ես որ սենց Էրիկը գալի, խանգարում է, ես էլ չգիտեմ, տենց առաջի անգամ եմ ես սենց վիդեո նկարում, չգիտեմ ինչքանով լավ ստացվեց, եթե դու հետ եկավ կամ ինչ-որ բան կուզեք փոխված լինի մյուս անգամ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, այսքան է երևի այսօրվա համար։ Դեղ չզգացի ոնց, բայց հեռախոսը անջատվել էր, բայց լավ է, լրիվ նկարվել էր, ուղղակի վերջում չասեցի ասեմ, որ Ես ու Էրիկը ձեզ լավ օր ենք ցանկանում, բարի գիշեր ենք ցանկանում կամ բարի առավոտ, նայած երբ եք նայում, չգիտեմ, դե ինչ, ժողովուրդ ջան, եթե ձեզ այս ֆորմատը դուր եկավ, անպայման ակտիվ եղեք, մեկնաբանություն գրեք, եթե ինչ-որ կոնկրետ բան հետաքրքիր է, ամեն ինչից ուզում եք իմանաք, աշխատում է, չի աշխատում, ոնց է աշխատում, արժի, չարժի, ինչքան արժի տալ, անպայման կպատասխանեմ, հատուկ այն մարդկանց համար, ովքեր էլ որ ինչ-որ բան հետաքրքրեց, օրինակ էս, չգիտեմ, ինչ-որ բան հետաքրքրեց, ուզում են իմանան, աշխատում է, չի աշխատում, անպայման կամ կփորձեմ, կնկարեմ, ցույց կտամ, կամ էլ չէ կփորձեմ ու միանգամից մեկնաբանությունում կպատասխանեմ։ Արժի, չարժի, ոնց էր, լավ էր, վատ էր։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, ժողովուրդ ջան։ Հուսով եմ այդ ֆորմատը դուր եկավ, հուսով եմ, որ ինչ-որ նոր բան իմացաք կամ ինչ-որ հետաքրքիր բան տեսաք ձեր համար։ Օրինակ, սա իմ համար շատ հետաքրքիր էր, ես առաջ անգամ էի տեսնում։ Տենց բան է, ժողովուրդ ջան, լավ եղեք, լավ մնացեք։ Հաջողություն։